Ես մտածել էի, որ մի օր պետք է այս ամեն ինչ լինի։ Ես դրա համար էլ ամեն ինչ սկսել էի, բայց ես ուր պատրաստ չի։ Ես ուր պատրաստ չի սով։ Նենց ես խոսում, իբր դուք ես պատմության մեջ հրեշտակներ եք։ Բայց ամեն ինչ արել եք այդ աղջկա դեմ։ Դու էլ մաման էլ։ Չգիտեմ ես ինչ կինո էր, բայց պարզ երևում է, որ քո համար անսպասելի չէր։ Ով դու հո լավ գիտես, որ այդ ինքը չի արել։ Երևի հույսուներ իր անցել ինչ-որ բան պոկել, բայց բան չստացվեց։ Եփրեմից իրան ժառանգություն մնաց այդ բանտը։ Մենակ Եփրեմից։ Ուզում ես ասես, դու ոչ մի բանով չես նպաստել Լիլիթի բանտն ստելուն։